Ցեղասպանությունների հետազոտող Գրեգորի Սթենթոնը ցեղասպանության իրականացման գործընթացը բաժանել է 10 փուլի։ Առաջին փուլում դասակարգումն է, երբ որ բաժանում են մերոնց ու ձերոնց, սևերի և սպիտակների։ Երկրորդ փուլում պիտակավորումն է, երբ վատ բառերով են նկարագրում նրանց, ում պատրաստվում են ցեղասպանել։ Երրորդը խտրականությունն է, որ մարդուն կարող են պարզապես աշխատանքից հեռացնել, որովհետև պատկանում է այն խմբին, որին պատրաստվում են ցեղասպանել։ 5-րդը կազմակերպումն է, 6-րդը հասարակական բևեռացումը, 7-րդը պատրաստությունը, 8-ը հալածանքը, 9-ը ցեղասպանական բուն գործողությունը, սպանդն ու կոտորածը, 10-րդը ժխտումը, այսինքն, որ ցեղասպանը ժխտում է, որ նա իրականացրել է ցեղասպանություն։ Ես ավելացնում եմ 11-րդը, և դա ցեղասպանության ճանաչումից հրաժարումն է։ Ցեղասպանի ժխտումը բերում է նրան, որ ի վերջո նա, ով ենթարկվել է ցեղասպանության, հրաժարվում է ցեղասպանության ճանաչումից։ Սա այն է, ինչի մեջով մենք հիմա անցնում ենք, և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ցեղասպան է, որովհետև նրանք հրաժարվել են ցեղասպանության ճանաչումից, որը հանգեցրել է հերթական ցեղասպանության։ Այն, ինչ կատարվում է հիմա Հայաստանում, ինքը ցեղասպանության ժխտողականության, որի արդյունքում եղել է ցեղասպանության հրաժարումը և որի արդյունքում տեղի ունենում նոր ցեղասպանությունը և որի համար էլ արքեպիսկոպոսները, համայնքապետերը, քաղաքապետերը հիմա գերեվարվում են։ Սա ցեղասպանության հրաժարման արդյունք է, որը ևս ցեղասպանություն է, և ցեղասպանները, մարդկության դեմ հանցագործները պետք է կրեն իրենց պատիժը։